Հիմա Տեր Արամ ես, թե անտեր Հարամ ես։ Քեզ Պետրոսը ստեղ հրավիրել ասում ան որպես հոգևոր հովիվ, բայց ասածդ լսում ենք ոնց որ Նիկոլ, ոչ թե դու ես հոգևոր հովիվը, այլ դու դառացել ես Նիկոլի հոգևոր գառնուկը։ Լսես բան ա ալնում։ Կարելի է բա տես բան անել, Պետրոս։ Դու էլ գնացել ման ես եկել, վերջը քթար, հա, վերջը քթար։ Այն կարգալույծների միջից սես մանեկար, մանեկար, վերջը քո ուզածին քթար։ Թե քթե ուղարկել են քո մոտ։ Ինձ թվում է քթե ուղարկել են քո մոտ, դու այդքան չէիր ֆայմի գտնեիր ուղարկեիր։ Տեր Արամ, այս տաղավարում Պետրոս Ղազարյանը, իր հյուրերը, ամենայն հայոց կաթողիկոսին, մեր սրբազան հայրերին դիմել են ավազանի անունով, ինչը որ անթույլատրելի է։ Հիմա դու էլ եկել նստել ես այդ նույն տաղավարը, խոսքը չես սկսում մի հատ դժգոհություն հայտնելով, անհամաձայն։ Այսինքն քեզ համար ընդունելի է, որ հոգևորականներին ավազանի անունով դիմեն։